Եմեն կոչ է արել Հայաստանին և Ադրբեջանին շարունակել բանակցությունները Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Եվրոպական միությունը ողջունում է Վրաստանի աջակցությամբ Հայաստանի և Ադրբեջանի գործողությունները, որոնք հանգեցրել են հունիսի 12-ին Ադրբեջանի կողմից 15 հայ գերիների ազատ արձակմանը և Հայաստանի կողմից ականապատ տարածքների քարտեզների փոխանցմանը։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին հայտարարություն է տարածել Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Այս գործողությունները կարևոր մարդասիրական և վստահության ամրապնդման ուղված ժեստեր են Բաքվի և Երևանի կողմից, որոնք հուսանք նոր ուղի են հարթելու կողմերի միջև հետագա համագործակցության, ի վերջո բոլոր հայ պահվող անձանց ազատ արձակման, ինչպես նաև տարածքների ականապատման բոլոր արկա քարտեզների հանձնման համար, խուսափելու հետագա մարդկային զոհերից, նշել է Բորելը։ Նա ընդգծել է, որ Եվրոպական միությունը և միջազգային մյուս դերակատարներն ակտիվորեն խրախուսել են այս ուղղությամբ քայլեր ձեռնարկելը և հորդորել շարունակել ներգրավված երկրների միջև հետագա համագործակցությունն այդ ուղղությամբ։ «Մենք կշարունակենք խթանել հակամարտության կայուն և համակողմանի կարգավորումը, այդ թվում հնարավորության դեպքում իրականացնելով կայունացմանը, հետպատերազմական վերականգնմանը և վստահության ամրապնդման ուղղված միջոցառումներ, ինչպես նաև վերահաստատում ենք մեր կոչը Հայաստանին և Ադրբեջանին, վերստին ներգրավել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո առարկայական բանակցություններում», հայտարարել է ԵՄ բարձր ներկայացուցիչը։ ԱՄՆ-ի և Ֆրանսիայի աջող դերը տարածաշրջանում նյարդայնացնում է Թուրքիային և Ռուսաստանին։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի վեհաժողովի շրջանակներում տեղի կունենա Բայդեն Էրդողան հանդիպումը։ Թուրքիայի նախագահը բարձրացնելու է Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման հարցը, իսկ ԱՄՆ նախագահն ասել է, որ Էրդողանի հետ կզրուցեն ռուսական S-400 համալիրների ՆԱՏՕ-ի համակարգերի հետ անհամատեղելի լինելու մասին։ Վեհաժողովից հետո Էրդողանը մեկնելու է Բաքու։ Էրդողանը հայտարարել է, որ կայցելի նաև Շուշի։ Ռուսաստանը թույլ է տվել Թուրքիային մուտք գործել Հարավային Կովկաս։ Թուրքիան ակնայում դիտորդական կենտրոն ունի և վերահսկում է Հայաստանի երկինքը։ Ռուսաստանի ու Հայաստանի համատեղ հակաօդային պաշտպանության համակարգը այս ֆոնին զավեշտալի է հնչում։ Ռուսաստանը Կովկասը թողնում է թուրքերին, ոչ թե անիծյալ հայերին ու արևմուտքին։ Մնում է այս ամենը օրինականացնել, եթե իհարկե ստացվի 15 հայ գերիների վերադարձի պատմությունից հետո ԱՄՆ-ի և Ֆրանսիայի աջող դերը տարածաշրջանում նյարդայնացնում է Թուրքիային և Ռուսաստանին։ Անդրադառնալով Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ վերջին 100 տարվա ընթացքում հայ ժողովրդի առջև ծառացած մարտահրավերները չեն փոխվել, ինչի վկայությունն է 44-օրյա պատերազմը Ղարաբաղում։ Նա ասել է, որ ռազմական գործողություններին ներգրավված էին նույն դերակատարները, ովքեր կազմակերպել էին հայ ժողովրդի կոտորածը մեկ դար առաջ։ Հայաստանի ներկայիս կառավարությունը ադեկվատ է գնահատում իր ողությունները, բայց դժվարությամբ է ընդդիմանում Ռուսաստանին։ Իշխանությանը հավակնող հայտնի ուժերն ընդհանրապես այլ ընտրանք չեն առաջարկում, նրանք խոսում են Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացման, նոր ռուսական բազաների մասին, որ տարածաշրջանում Ռուսաստանի տեղը կզբաղեցնի Թուրքիան և այլն։ Միևնույն ժամանակ ազգային ժողովրդավարական Բևերը պատրաստ է ընտրվելու դեպքում դիմել ԱՄՆ-ին դաշնակցի կարգավիճակ ստանալու համար, իսկ Ազատ Հայրենիք Դաշինքը խոսում է այն մասին, որ պետք է օգտվել Հայաստանին ուղղակի ռազմական և քաղաքական աջակցություն ցուցաբերելու Ֆրանսիայի պատրաստակամությունից։ Թուրքիան ու Ռուսաստանը փորձում են կանխել Հայաստանի համագործակցությունը քաղաքակիրթ աշխարհի հետ։ Մենք տեսնում ենք, որ Բայդենի նոր վարչակազմը ցանկանում է համագործակցել Թուրքիայի հետ մեր տարածաշրջանում, մասնավորապես Լիբիայում, Սիրիայում և Կովկասում», ասել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն, շեշտելով, որ հայոց ցեղասպանության ճանաչումը բարդացնում է երկկողմ հարաբերությունները։ Միևնույն ժամանակ Էրդողանը Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլիի Թուրքիա կատարած այցի ժամանակ ասել է, որ Թուրքիան պատրաստ է աջակցել ցանկացած երկկողմ համագործակցությանը, լինի դա Վրաստան-Ադրբեջան-Հայաստան, թե Վրաստան-Ադրբեջան-Թուրքիա։ Հունիսի 12-ին հայտնի դարձավ, որ ԱՄՆ և Վրաստանի միջնորդությամբ Հայաստան են վերադառնում 15 հայ ռազմագերիներ։ Սա նոր իրավիճակ է ստեղծում տարածաշրջանում։
Եթե Հայաստանի իշխանությունը կյանքի նշաններ ցուցաբերի, ապա Երևանի դրությունը միջազգային ասպարեզում էապես փոխվելու է։ Էրդողանի ներխուժումը 1921-ի հետ մոսկովյան տարածքի խորքը ունակ է փոխել իրադրությունը Մոսկվա-Անկարա առանցքի վրա։ Եթե Երևանը չլռի, անշուշտ պաշտոնական Երևանի նույնիսկ ամենաանտեղյակ շրջանակների համար հայկական Շուշին ոչ հայկական ակնան չէ։ Նախընտրական իրավիճակում Մոսկվան ստիպված է լինելու մանևրել, եթե վերջերս արևմուտքին դիմաց Երևանը քայլանի։ Նոյեմբեր 9-ից ի վեր կարծր դրությունը այլ կերպ ասած ստատուս քվոն շարժունություն է դրսևորելու։ Հիշենք, որ ակնայում թուրքական հետախուզական կենտրոնին խոչընդոտելու համար նախագահ Պուտինը ստիպված էր անգամ անցյալ դարում հայկական ողբերգությունը հիշատակել։ Հիմա խաղը նորից բացվելու միտում ունի։ Իրադրությունը մոտենում է Ցյուրիխյան խաչմերուկին, Հայաստանի համար համեմատաբար նպաստավոր աշխարհաքաղաքական կոնֆիգուրացիայով։ Հակառակ 2020-ի պատերազմական տապալված կամպանիային Էրդողանի շնորհիվ իրադրությունը Հայաստանին դարձյալ հնարավորություն է ընձեռում միջազգային խաղի մեջ մտնել։ Շարունակ պիտի ասենք, եթե ֆուտբոլի գնդակի դերը ամենաբաղձալին չէ իրար արժեցող վերնախավերի համար։ Արցախի ճանաչումը, իսկ հիմա Կարս, Արարատ, Նախիջևանի օկուպացիայի հանգամանքի անտեսումը հայկական ավանդական անհերատեսության հերթական դրսևորումն է լինելու։ Հայաստանի սիստեմատիկ հարձակումները բոլշևիկների պարտադրած Կարսի պայմանագրի վրա ավարտվելու են նրանով, որ հայկական Արարատը երկրորդ անգամ է վաճառվելու Բաթումի և Աջարիստանի հարավի դիմաց, այս անգամ արևմուտքի օրհնությամբ։ Արցախի վիճակը նկատի ունենալով, եթե ՀՀ կառավարությունը շարունակի իր նիրհը ԱՊԻ-ի իշուկի ականջում, կոտրած տաշտակը շատ ավելի կոտրած է լինելու, քան 1921-ին։ Անտեսել Էրդողանի քայլը օկուպացված շրջան, այն չնկատելու տալ չի ստացվի։ ՀՀ դիվանագիտությունը պիտի անհապաղ միանա շրջանային վերաձևումների պրոցեսին։ Էրդողանի այցը Շուշի որքան խոստումնալից, այնքան էլ ծանր կարող է դառնալ Հայաստանի համար, ընդ որում առավել աննպաստ անմեղսունակ ձևանալու տարբերակն է։ Ընտրությունը բացառապես Հայաստանինն է։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը տարածել է հայտարարություն, որով Հայաստանի ներկայիս վիճակը համեմատել է ականապատ դաշտի հետ, որով ըստ նրա պետք է անցնել առանց շրջանցելու հնարավորության, և այդ բանը կարող է անել միայն Ռոբերտ Քոչարյանը։ Կարեն Կարապետյանի այդ դիրքորոշումը բոլորովին զարմանալի չէ, և ոչ այն պատճառով միայն, որ երկրորդ նախագահը աշխատում է շահերի այն դաշտում, որտեղ գործում և աշխատում է նաև Կարեն Կարապետյանը, Ռուսաստան։ Կարեն Կարապետյանի արձագանքը զարմանալի չէ նաև այն համատեքստում, որ նա ինքը աշխատել է նաև Ռոբերտ Քոչարյանի հետ նրա փաստացի ենթակայության ներքո Հայաստանում, հայ-ռուս գազարդի ղեկավարի պաշտոնում։ Իհարկե, դե յուրե այդ ընկերությունը ենթակա չէր Հայաստանի նախագահին, բայց հայաստանյան կառավարող համակարգի բնույթի, իրողությունների, դեֆակտո հարաբերությունների համատեքստում խոշոր ընկերության ղեկավարը ենթակա էր համակարգի ղեկավարին, տվյալ դեպքում Ռոբերտ Քոչարյանին։ Ըստ այդմ Կարեն Կարապետյանի դիրքորոշումը զարմանալի կամ անսպասելի չէ, բայց հետաքրքիր է։ Հետաքրքիր է առաջին հերթին նաև այն առումով, որ Կարեն Կարապետյանը 2016-ից 2018 թվականներին վարչապետ է աշխատել Սերժ Սարգսյան նախագահի ենթակայության ներքո, իսկ խորհրդարանի արտահերտ ընտրությանը մասնակցում է նաև Սերժ Սարգսյանը, բայց Կարեն Կարապետյանը Ռոբերտ Քոչարյանին է համարում մարդ, որը Հայաստան կհանի ականապատ դաշտից։ Իհարկե, սա այլ հարց է, երկրորդ նախագահը կհանի, թե ինքն էլ Հայաստանի ճանապարհին ականներից մեկն է, կամա թե ակամա, որ տեղադրում են Հայաստանի ինքնիշխանության հեռանկարը սեփական շահերի հակասության մեջ դիտարկող ուժերը։ Այդուհանդերձ հատկանշական է, որ Կարեն Կարապետյանը չի խոսում Սերժ Սարգսյանի մասին, ավելին, աջակցելով Ռոբերտ Քոչարյանին, փաստացի ընդգծում է, որ Սերժ Սարգսյանի առաջնորդած ուժը Հայաստանի ականներից մեկն է իր գնահատմամբ։ Ինչու է Կարեն Կարապետյանը Սերժ Սարգսյանին համարում ական, կամա թե ակամա, սրա պատասխանը գուցե Կարապետյանն ու Սարգսյանն իրենք կիմանան։ Չի բացառվում, որ պատճառը վարչապետի պաշտոնն է, այն առումով, որ Սերժ Սարգսյանն այն չթողեց Կարեն Կարապետյանին։ Ի դեպ, կասկածից վեր է, որ թողնելու դեպքում Հայաստանում չէր լինի ոչ մի թավշյա հեղափոխություն։ Սերժ Սարգսյանը ներկայացրել է այդ պատմության, այսպես ասած, իր վարկածը, թե ինչու
որոշեց ինքը գնալ վարչապետ, այլ ոչ թե թողնել այն Կարեն Կարապետյանին։ Ունի Կարեն Կարապետյանն իր վարկածը, բայց հատկանշական է, որ որոշակի պահից Կարապետյանը ուղակի դադարեց որևէ կերպ հետաքրքրություն ցուցաբերել վարչապետի պաշտոնի նկատմամբ, Սերժ Սարգսյանին գործնականում թողնելով այդ հարցում մենակ, իսկ Հայաստանն ականապատ դաշտում էր դեռևս այդ ժամանակ։ Ըստ այդմ հարցը առաջանում, թե ինչու ում հորդորով։ Բավականին խանդավառ տրամադրությամբ Հայաստանի վարչապետի պաշտոնը 2018-ի հեռանկարի պայմաններում ստանձնած Կարեն Կարապետյանը որոշեց ականապատ ճանապարհին մենակ թողնել Սերժ Սարգսյանին այդ պաշտոնի հետ, կամ Հայաստանը Սերժ Սարգսյանի հետ ականապատ ճանապարհին թողնել մենակ։